Արհեստական բանականությամբ է գործելու 6G ցանցը։ Ucom-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Եիրիկյանը և Nokia-ի բջջային ցանցերի Եվրոպայի շուկայի ղեկավար, ավագ փոխնախագահ Ռոլֆ Վերներն են ստորագրում հուշագիր՝ «Ինքնավար ցանցերը և արհեստական բանականության կիրառությունը 6G-ի համար» խորագրով։ Երևանում Silicon Mountains 2025 արհեստական բանականության անատոմիան տեխնոլոգիական գագաթնաժողովն է։ 3 տարի է Ucom-ը Silicon Mountains գագաթնաժողովի պլատինե գործընկերն է։ Ucom-ը արդեն հանդիսանում է տեխնոլոգիական առաջնորդ, և եթե մենք խոսենք ցանկացած տեսակի նորարարությանը, որը պետք է տարածվի ամբողջ երկրով, առանց հեռարձակության դա անհնար է պատկերացնել։ Իսկ Ucom-ը վերջերս հայտարարեց, որ 91% արդեն բնակչության բանը հասանելի է կապը, դա նշանակում է, որ առանց նման գործընկերոջ տեխնոլոգիաների մասին խոսելը անիմաստ է։ Տեխնոլոգիական աշխարհի ապագան է 6G-ն, որի զարգացման առաջին շարքերում են կանգնում Ucom-ն ու Nokia-ն։ There will be a lot of change through AI also. Բավականին փոփոխություններ են լինելու աշխատաշուկայում, արհեստական բանականության մեջ։ Մենք 6G-ի զարգացման համար աշխատում ենք արդեն մի քանի տարի։ Արհեստական բանականությունը 6G-ի բնական մասն է կազմում, որովհետև այն կարող է ցանցերի ռադիո հասանելիությունը դարձնել ավելի ինքնավար ու խելացի։ Example, jobs where you Ապագան հենց այսօր է կառուցվում, համոզված է Ucom-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Եիրիկյանը։ Ինքնավար ցանցերը և արհեստական բանականության կիրառումը 6G-ում դառնալու են կապերի նոր իրականության հիմք։ Ինչ նորարարություն լինելու է, անպայման լինելու է Հայաստանում, ու մենք դա ապացուցում ենք, արդեն վերջերս կառուցել ենք 5G-ն, որը հետաքրքիր ենթակառուցվածք է, որի հիման վրա մենք կկարողանանք զարգացնենք արհեստական բանականություն և տարածենք ավելի, որ օգտագործվի ի օգուտ մեր բաժանորդներին։ 2024 թվականին են պաշտոնական համաձայնագիր կնքել Ucom-ը և Nokia-ն։ Այս ընթացքում Nokia-ն թարմացրել է Ucom-ի ֆիքսված և բջջային ցանցերի հիմնական ենթակառուցվածքները։ Արդյունքում Ucom-ն ունի ամենալայն 5G ցանցը և Հայաստանի բնակչության 91,2%-ը հնարավորություն ունի օգտվելու արագ և հուսալի շարժական ինտերնետից։ Զարուհի Սահակյան, Նորայր Շարբաթյան, Էլեն Եահինյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։